առանց հնվեց կալանք պահպանման միջոց կիրառելու հարցը, մեր կողմից բարձրացրեց բոլոր այն ընդհանրները, որոնք տեսել էին, որ մասնարարապես մեսագրվող առարկում չկա հանցակազմ, խուլիգանություն ընդհանրապես գոյություն չունի, դրանք շատ մանրամասն հիմնավորվեց, հիմնավորեցինք, որ կալանք պահպանման միջոց կիրառելու հիմքերն են ամբողջությամբ բացակայում, դրանք էլ երեք հիմքերն են։ Մի խոսքով, որոշումը կհրապարակվի վաղը ժամը 11-ին։ Ինչով էր պայմանավորված, որ որոշումը այս պահին չկա։ Դե դատարանի տրամադրվածությունն են ընդհանրապես դատարանը։ Դիտեք, դժվար է տրամադրվածություն որևէ կերպ գնահատել, հասկանալ, չեն կարող ուղղակի պես չի երևում դատարանի, որ հասկանանք ինչ կանի։ Իր ծանրաբեռնվածությամբ է պայմանավորված երևի, որ վաղը ժամը 11-ին։ Իսկ որտեղ են տեղափոխելու։ Հիմա գնում է ձերբակալվածների փահելու վայր։ Իսկ ինչ տրամադրվածություն է Վազգենը։ Վազգենը շատ լավ էր, Վազգենը շատ ամուր էր, բարևում էր բոլորին, շնորհակալություն էր հայտնում բոլորից, ասում էր, որ ինքը հանցագործություն չի արել, իր համար վիրավորական է, որ իրեն խուլիգանության մեջ են մեղադրում, և ասում էր, որ ամեն ինչ շարունակվում է։ Ինչ ակնկալիքներ ունեք պահպանիս։ Ես որպես պաշտպան ակնկալում եմ իհարկե, որ պիտի վաղ ազատ արձակվի, բայց դա ակնկալիք է ընդամենը, հիմա դատական պրակտիկան հաճախ ակնկալիքները լրիվ թարսա իրականանում։ Նարեկ Սամսոնյանի պահով, Նարեկ Սամսոնյանի պաշտպանը պարոն Մելիքյանն է, այստեղ չի, հա՞, ոնց։ Գիտեմ, որ երկու ամիս կալանք է կիրառվել, եւ տեղափոխվել Արմավիր գյուղատնտեսական հիմնարկ։